Համախմբ է լե սրատապ հազնախմբի շուրջ եւ հայաշենում տեսակ հավաքվում են, փակետավորվում են եւ այն մեծահասակներին, ովքեր որ կարիքի մեջ են, կամավորները տանում բաժանում են, ուրեմն ովքեր որ կարիք ունեն, պիտի խնդրեմ թերախոսահամարներ կան, տարածված են այդ թերախոսահամարների, զանգեն ասեն ինձ կարիքները, որ հեշտացնեմ մեր գործը, որպեսզի կարողանանք հասնել. Նաև պիտի նշանի ինչ խնդիրներ ունեմ, որպեսզի կարողանանք օգնենք. Եթե միմյանց հետ այս չկոորդինացնենք, չհաղորդենք, միմյանց չասենք, ապա չեն կարող արդյունավետ աշխատանք. Հետևաբար պիտի խնդրեի արդյունավետ աշխատանքի համար, որ բոլորը զանգեն և տեղյակ պահեն հանձնախմբի անդամներին, թե ինչ կարիքներ ունեն, որտեղ են ապրում, իրենց հեռախոսահամարը և այլն և այլն. Շնորհակալություն. The most challenging thing is collecting the data, the information as soon as possible, start of the week, from people who need to help, and to coordinate it with the volunteers. And then my plan is that we have people coming here at 1 o'clock, 1:30, to take to people who they've been identified and they need food, or we'll deliver it with our bus. So coordination is the biggest challenge. It's really difficult because information comes in drips and drabs in the last minute, and that's it. Հավության տոնի արդով, հաջոր շապատ, տավակ շապատը, որ բնականաբար չեն կարողանալու եկեղեցի գալ, բայց հեռարձակվի, որ այս եկեղեցու տոնական օրերը զորացնեն ձեր հավատքը, ուշ տան ձեզ, որպեսզի կարողանաք հեշտությամբ հաղթահարել այս դժվարին, Աստված ողորմյան։